հանի հարց, եւ դուք ուղղակի օգտագործելով այդ տաբլիշկաները, նշանները, ասեք դա ճիշտ է թե չէ, դա սովորական հարցեր են, որոնց միջոցով ուղղակի փորձենք բարձել հետաքրքիր փաստեր ձեր մասին։ Կանաչը ճիշտ է, բարի նշանակումը սխալ է։ Ես կտամ հարց, եթե դա ճիշտ է, բարձրացնում եք կանաչ գույնը, կանաչ գույնը դեպի սպոն, ամեն դեպի ձեզ, եթե դա սխալ է, ուրեմն բարի է։ Եվ այսպես, ես այսօր չեմ պատրաստել իմ ելույթը։ Ճիշտ է, օքեյ, հարված երկու օքի, մենակ վաչերա, վաչերա։ Ապրես։ Երկրորդը, ես ինձ երբեք չեմ գուգլել, այսպես մի անգամ մտածեք, հիշեք, ապրականչիկ, հիշեք խմած պահերը։ Չէ, ա, բոլորը սխալ են, Okay. Ես որի երեք անգամ եմ գուգլում։ Ես երբևէ չեմ օգտագործել իմ հայտիրինները խնդիրների սկսապելու համար։ Ես իմ կողմից ավելացնեմ ավտոտեսուչների հետ։ Ինքն իրան օգտագործ է։ Այսինքն ինքն իրան աշխատում։ Ձեռք են տեսնում, որ ասում է յանտոտ։ Ես երբեք չեմ մերժում նկարվել։ Սելֆի բան։ Ես նշանակում եմ, հենց որ համաձայնվեցինք, 200 հոգու հետ մեկ առ մեկ նկարվել։ Շատ լավ։ Միջոցառման հիմնական նպատակն է ուսանողությանը եւ երիտասարդությանը տալ հնարավորություն խոսալու եւ ծանոթանալու հաջողության հասած մարդկանց ուղու հետ։ Այս անգամ խոսակցել են Արամ Նիկոլյանը, ոճաբան դիզայներ, Սերգեյ Սարգսյանը, վարողն է, Անքոմեդի, Վիտամինի Վաչեն, Աննա Գրիգորյանը, մոդել եւ դերասանուհի առաջին դեմքից։ Նախորդ անգամը պարզապես փորձեցինք ընտրել այն մարդկանց, ովքեր իրոք ամենահայտնին էին, ու այդ իսկ պատճառով Գարիկին եւ Նազանի Հովհանեսյանին ընտրեցինք։ Այս անգամ արդեն նախորդ մասնակիցների կարծիքները հաշվի առնելով, մենք փորձում ենք իրանց ասելիքները բավարարել։ Հյուրերը։ Ամեն անգամ ունենում ենք 200-ից ոչ ավել տեղ, կամ մաքսիմ 250-ն է ու դիմում են 1000-ից ավել ուսանողներ։ Փորձում ենք մաքսիմալ նենց անել, որ նոր մարդկանց հնարավորություն տրվի, բայց էլի կան մարդիկ, ովքեր նախորդից եկել են։ Ճիշտ ասած, սովորաբար մեր հյուրերը ավելի տարբեր ոլորտներից են լինում, այս անգամ որոշեցինք կենտրոնանալ հենց հայկական շոու բիզնեսի վրա, որ երիտասարդությանը ներկայացնենք, որ հնարավոր նաև նման ոլորտում մասնագիտության մասին մտածել, ու իրենց հետ հիմա կոնկրետ կապ հաստատել ավելի դժվար է, որովհետև բոլորը ֆորտրսում շրջակայությունների են, ու դրա համար փորձեցին գտնել այնպիսի մարդկանց, որոնց համար նաև հարմար ու հաճելի կլինի գալ, իրենց համարները գտնելը ամենադժվարն էր ամբողջ ֆորումի մեջ։ Ու երբ գտնում ենք, հիմնականում դրական արձագանքներ ենք ստանում, եղել է, որ ասեն, որ իրենց համար չէ սա, բայց բոլորը հիմնականում սիրով համաձայնվում են, նույնիսկ առաջարկում են իրենց ընկերներին։ Մեր առաջին ֆորումը տեղ ունեցել Ամերիկյան համալսարանում, հիմնականում հենց այդ համալսարանից էին ուսանողները եւ դասախոսները նույնպես այնտեղից էին, սակայն դրանից հետո շատ դրական արձագանքներ ստացանք ու խնդրանքներ, որ այդպիսի ֆորմատի հանդիպումներ շատ լինեն, ու որոշեցինք կազմակերպել երկրորդը, որը տեղ ունեցավ Աշնանը Ռադիսին հյուրանոցում, ունեցանք 4 խոսնակ եւ գրեթե 300 հյուր, նույնիսկ նստելու տեղ չկար ու շատ մարդիկ կանգնած մնացին, բայց բոլորը այնքան ոգևորված էին, որ մինչև 10-ից կես, մինչև հյուրանոցի փակվելը մնացինք այնտեղ, ու նույնիսկ մարդիկ փորձում էին ֆորումը շարունակեին, վերելակում միջանցքներում հարց էին տալիս խոսնակներին, սպասում էին, ուզում էին անպայման իրենց փորձով փոխանակվեին։ Այո, առաջին փորձներ, հետաքրքիր էր, նորություններ, հաճելի էր, ինչպես նշեցի կյանքի վերումով, անընդհատ պարբերաբար մենք հայտնվում ենք առաջին անգամ ինչ-որ իրավիճակներում, սա էլ կարող եմ ասել, որ ոնց որ լավ ստարտափ էր, սկիզբ որպես լավն էր, իհարկե մյուս անգամ կուզեմ մի փոքր ավելի շտկումներ լինեն, թե տեխնիկական առումով, թե երիտասարդության պատրաստվածության առումով, որովհետև, օրինակ ես հիշում եմ, այս տարիքում շատ ավելի
ենթուզիազմով էի ու ինձ թվում է, եթե ես գայի այստեղ, մի քիչ ավելի շատ հարցեր, ավելի շատ ինչ-որ չեմ հասկանում ինչից է դա, իրանց ոթ հետաքրքրության պակասից է, թե ուղղակի գուցե համաչում են ինչ-որ կոմպլեքսներից է, չգիտեմ, քանի որ ես չեմ ունեցել նման կոմպլեքսներ, եթե ես սիրում եմ, ասում եմ սիրում եմ, եթե արտիստին սիրում եմ, եկել եմ այդտեղ, նշանակում է շատ եմ սիրում, որ եկել եմ այդտեղ, մի քիչ ավելի ակտիվություն կուզենայի, որ լիներ, մնացած առումով ամեն ինչ դեռ ես շատ եմ շփվում երիտասարդների հետ, այս ֆորմատով, այս իվենթի պատճառով առաջ անգամ լինում, որ իրենց հետ հանդիպում եմ, բայց իմ գործի ընթացքում ես շատ-շատ եմ հարուցել, խոսել և շփվել տարբեր երիտասարդ մասնագետների հետ, համանավանդ մեր դասավանդի Հայաստանի ծրագրի շրջանում մենք միշտ խոսում ենք և ընտրում ենք երիտասարդ մասնագետների, որպեսզի իրենք գնան դասավանդեն տարբեր դպրոցներում մեր երկրում։ Մի քիչ շատ էներգիայով լի են, բայց շատ խելացի, կրեատիվ և ես մեծ հուսերում եմ, որ իրենք մեր երկիրը առաջ կտանեն։